Տեսակցությունների հետ կապված հարցը ընտանիքի անդամների հետ, մենք դրանով ակտիվ բնականաբար զբաղվել ենք։ Հարգելանք կա, բայց մենք նաև նույնպես աշխատել ենք այդ ուղղությամբ, ես կարծում եմ մեր միջամտությունից հետո էլ, որ նաև որոշակի թույլտվություններ եղան ընտանիքի հետ տեսակցելու։ Դարձյալ ուզում եմ նշել, որ ինչ վերաբերում է քաղաքական հետապնդմանը, նախ մարդու իրավունքները պաշտպանը չունի այն գործիքները, որպեսզի իրավական գործիքները, որպեսզի արձանագրի ընթացող քրեական գործով քաղաքական հետապնդում է իրականացում, թե չէ որտեղ մեղադրանքը գնահատելու հնարավորություն չունենք, իրավական հնարավորություն։ Դրանից բացի դարձյալ ուզում եմ նշել, որ մեզ համար նշանակություն չունի այն հասարակական պատկերացումները, որ անձի վերաբերյալ կան, թե ով է հանցանքի կատարման մեջ մեղադրվողը, եւ մենք աշխատում ենք օրենքով մեր առաջ դրված խնդիրներին համապատասխան, եւ բնականաբար այդ առումով էլ պարզապես գործառույթը իրականացնելու նպատակով կատարում ենք բոլոր հնարավոր գործողությունները ցանկացած գործով։ Պարոն Թաթյան, ինչ պայմաններում է պահվում քոչարանը։ Գոհ եք։ Ուկիր պայմաններին ցանկացել եք։ Պայման, այո, խցում է պարոն Քոչարյանը, մենակ է պահվում խցում։ Մնացած հարցերը, ինչ վերաբերում է օրինակ մեղադրանքի կամ առանձնացույցի այլ առանձնահատկություններին, կարծում եմ փաստաբանները են դրանք հրապարակել, պայմանների հետ կապված, չգիտեմ, այդպես պարզապես Երևան կենտրոնում աշխատողներից բողոքներ չկան, որտեվ իսկապես աշխատողներից չէ, պայմաններից, դե պայմաններից քրեակատարողական հիմնարկում Երևան կենտրոնի մենախցերը փոքր են, ասենք պայմաններով, բայց վերաբերմունքից ոչ։ Երկրորդ այդպեսի կալանավոր գիտեք Հայաստանում, որ ապրում են նույն պայմաններում, ինչ Ռոբերտ Քոչարյանը։ Իհարկե, դա սովորական գրեթե պայմաններ են, փաստաբանն էլ ասել, ես առանձնահատուկ որևէ բան չեմ տեսել այդտեղ։ Այդպես։ Այսինքն այդ առումով չեմ կարող արձանագրել, որ դրանք հատուկ պայմաններ են։ Երևի մեկ ամիս առաջ մոտավորապես այդպես նաև հայտարել էի։ Ձեր նախաձեռնությամբ էր դա։ Այո, իհարկե, ես քրեակատարողական հիմնարկներ այցելում եմ, շատ-շատ ենք այցելում, անձամբ եմ այցելում, դա իմ մասնագիտական գործունեությունն է եւ պաշտոնական ի պաշտոն է նաեւ այցելում եմ եւ այդպես արձանագրում ենք հարցեր, որ իմ ներկայացուցիչները, որը ես անձամբ։ Իսկ ինչ իրավունքների հետ կապված ինչ-որ դժգոհությունները։ Դե նշեցի, օրինակ ընտանիքի հետ կապված արգելքը, չգիտեմ, եւ այլն, համակարգչի հետ կապված խնդիրը, որը նույնպես չեմ անում, ինչ չեմ կարող ասել ինչ նպատակով է կոնկրետ, բայց մենք այդ հարցերը նույնպես բարձրացրել ենք։ Բայց ասում եք, պարոն Թաթյան, որ սպորտով է զբաղվում, հնարավորություն ունի մարզվելու, այլ կալանավորներ արդյոք ունեն այդպիսի հնարավորություն։ Հա, դա ասենք այդպես չի, որ ունենք քրեակատարողական հիմնարկում, ասենք ստեղծում են պայմաններ, օրինակ զբոսանքի ժամանակ կամ խցում կարող է ինչ-որ հարմարություն լինել սպորտով զբաղվելու, այդպես։ Այդ ավելի երևի թե փաստաբաններ են ասում։ Ինքը շարքային կալանավոր է։ Ասենք ինչ նկատի ունեք շարքային կար։ Ինձ համար ազատությունից զրկված անձի իրավունքների պաշտպանությունը կարևոր է։ Այս դեպքում, քանի որ հանրային մեծ նշանակություն եւ խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահին, ըստ այդմ մեզ համար նույնպես սա առաջնային ուշադրության հարցերից է։ Պարոն Թաթյան, այն հիմքերը, որոնք փաստաբանները եւ Քոչարյանը եւ Մարաբեյանը եւ նաեւ Մամվել Գրիգորյանի փաստաբանը հայտարարեց, որ պատրաստվում են իմել մի այդ Մամվել Գրիգորյանի մասով առողջության հետ կապված, որքանով են ռեալ այդ գործերի քննարկումը միայն Դա եվրոպական դատարանը պետք է որոշի, բայց ես ասեմ հետևյալը, որ բոլոր գործերով էլ գրեթե ով դիմում է եվրոպական դատարան, մեզնից տվյալներ ուզում են, թե Սամվել Մայրապետյանով, օբյեկտիվ ինչ արձանագրել ենք, թե Սամվել Մայրապետյանով, թե այլ գործերով էլ, եթե լինի, մենք մշտապես տրամադրում ենք, դա մեր պարտավորությունն է, եւ գիտեմ, որ մեր արձանագրած տվյալները, հարցերը նույնպես ներկայացվում են եվրոպական դատարան։ Ուզում եմ ասել, որ մարտի 1-ի իրադարձությունների հետ կապված գործը տեղ է գտնելու դրա վերաբերյալ զարգացումները, տեղ է գտնելու տարեկան զեկույցում, որը մենք հիմա պատրաստում ենք, հարցումներ են կարել քրեական հետապնդման մարմիններին, դատախազություն, քնչական կոմիտե, հատուկ քնչական ծառայություն, յուրաքանչյուրի իրավասությանը վերաբերող հարցերով, եւ բնականաբար անդրադառնալու ենք, եթե նախորդ տարի անդրադարձել էինք եւ դրանից առաջ անդրադարձ էր կատարվում 10 զոհերի հետ կապված գործի քննությանը, հիմա բնականաբար ավելացել է նաեւ համանդրական կարգի տապալման հետ կապված մասը, եւ որքանով որ իրավասությունը բավարարում է, դրա առավելագույն հնարավորությամբ այդ հարցը տեղ կգտնի զեկույցում։ Ֆեդերալ մեղադրվող սահմանադրական կարգի տապալման հոդվածի կապած ճիշտ չէ։ Նկատի չունեմ հոդվածը գնահատելը ճիշտ է մեղսագրված, թե չէ, այլ գնահատելը դրա մարդու իրավունքների հետ կապված եւ մարդու իրավունքների պաշտպանին վերաբերող հարցերով այսպես գնահատականներ տալ, օրինակ ենթադրենք անընդհատ եղել է տարիների վեր
մարդու իրավունքների պաշտպանների կողմից, այդվում իմ կողմից նշվել է, որ 10 զոհերի հետ կապված դանդաղում է քննությունը, բավարար միջոցներ չեն ձեռնարկվում, տարվա ընթացքում քննության հետ կապված ինչ էր, որ հանրային բավարար տեղեկատվություն չի տրվում հանրությանը, դա այս պահին էլ զեկույցում կա, հետևա իսկ արդեն, քանի որ այս տարի ավելացել է նոր բաղադրիչ, այսպես ասեմ, եւ ես կարծում եմ դա նաեւ հանրային հետաքրքրություն ներկայացնող իհարկե բաղադրիչ է, դրան լինելու է հատուկ անդրադարձ։ Նախարարությունը թաքցրել է զինվորի մահատուկ որպես պաշտպան, այստեղ որևէ խնդիր տեսնի, ասում են չենք թաքցրել, չենք ասել։ Դե ես այսպես ասեմ, մենք արդեն հարցում ենք ուղարկել պաշտպանության նախարարություն, որպեսզի հասկանանք այդ ինչ դեպք կարողել, եւ հանրային արձագանքից դատելով եւ նախկինում պրակտիկայով մի հատ ուզում ենք հասկանալ վերջում ինչն է պատճառը եղել։ Ես մի հատ պետք է պաշտոնական պատասխան ստանամ նոր գնահատական տամ։ Պարոն Թաթյան, իսկ ուրիշ կողմնակիցներ ձեզ դիմել են համակարգչի հարցով։ Համակարգչի հարցով ոչ միայն համակարգչի, էլեկտրոնային միջոցներից օգտվելու ասենք, եւ մենք մշտապես էլ հարցերը բարձացել ենք, պարզապես միակ հարցը այն է, որ մենք բոլորս մեր ազատությունը զրկված անձանց ենք ներկայացնում, որ ինտերնետին հասանելիություն էլեկտրոնային միջոցը չի կարող ունենալ, որտեղ դա ոչ միայն մեզ մոտ է արգելված, այլ աշխարհում էլ է այդպես ընդունված։